հարգելիս ես ասեմ, որ ես նոր չափորոշջով այս պահին ես չեմ աշխատում, քանի որ 4-րդ դասարանի դասվար ենք, մենք դեռ 5 չափորոշիչներով, 5 դասագրքերով ենք աշխատում։ Ուղղակի իմ կոլեգաներից ես տեղեկացել եմ, որ իրոք չափորոշջային ինչ որ շեմը շատ ցածր է, հայրենասիրական բնույթի դասերը շատ են քճածել։ Իսպանին իրոք մեզ պետք է շատ հայրենասիրական թեմաներ, շատ հայրենասիրական դասեր։ Նույն 3-րդ դասարանի գրքում այրված դրոշն է նկարված, ես գիտեմ դրոշի նշանակությունը ձեր կյանքում։ Գիտեմ, իմ կյանքում շատ բարձր է դրոշի նշանակությունը, բայց քանի որ սա դուք ասեցիք, ես նոր եմ իմանում, իրոք ես նոր եմ իմանում ու 3-րդ դասարանի դասվարից եմ, նույնիսկ ես չեմ իմացել, որ ասի դրոշը այրված, դա նշանակում է մեզ ու մեր ինքնությունը այրել։ Մեզ այրել, առաջինը այդ դրոշ այրելով նշանակում է ազգ այրել, մեզ այրել, եթե կա նման լուսանկար, ես ինքս ծանոթ չեմ, բայց հիմա ձեր հետ խոսելուց հետո անպայման կգնամ, որ ծանոթանամ ու տեղեկանամ ինչ նկարի մասին է խոսքը, բայց ես կխոսեմ մի բանի մասին, դպրոցների վերամիավորման մասին, որը իրական ականատես մեզ եկել է շրջաբերական, որ մենք մեր դպրոցը այն ցուցակում է, որտեղ պիտի փակվեն 2026-27 ուստարում։ Ինչ շատ է մտահոգել ինձ, ծնողներին, շատ է մտահոգել, որ առաջի հերթին գյուղը պիտի չունենա կրտոջը։ Ես գտնում եմ, որ իրոք բոլոր աշակերտները պետք է ունենան լիարժեք ուսուցում։ Բոլորն էլ պիտի ունենան հարմարեցումներ լիարժեք ուսուցումը կազմակերպելու համար։ Բայց պետք չի, որ դպրոց փակելով հասնենք մենք այդ լիարժեք ուսուցմանը։ Դպրոց փակվելով հաստատ գյուղի ոչնչացում տակ կոչվի, ինչքան էլ ուզում են կողքի գյուղում շատ գեղեցիկ դպրոց կառուցեն, ինչքան էլ ուզում են ամեն հարմարեցումը ստեղծեն, այստեղ յուրաքանչյուր աշակերտի ծնող հայր աշխատում է դրսում, ու ավելի շատ դպրոցը փակվելու ժամանակ ծնողները կորոշեն, շատ են զրուցել հետները, շատ, որ գեղեցիկ դպրոց է, ճանապարհները կսարքեն, ավտոբուս կտրամադրեն, բայց մեկ է, նրանք ասում են, մեր ամուսինները դուրսն են, դպրոց չկա, մենք դպրոցի համար ենք այսքան մնացել, որ մեր երեխան այստեղից այնտեղ չտեղափոխվի, մենք էլ իր հետ կտեղափոխվենք, ու դա ինձ համար շատ մտահոգիչ մի երևույթ է, որովհետև մենք սամանամերձ գյուղ ենք, նախ սամանամերձ գյուղ չլինենք, պետությունը պահողը գյուղն է, եթե գյուղը ոչնչացավ, հաստատ լավ բանի սա չի տանի, ու հին ժամանակներից էլ եղել է, այստեղ եղել է, որ չգիտեմ, մեծահասակ ուսուցիչներն են պատմում, ուրեմն սովետական միության ժամանակ նորից որոշել են Մեղրաշադի միջնակարգ դպրոցը փակել աշակերտների քիչ լինելու համար, վերամիավորել են Բյուրագնի դպրոցին, սակայն նկատել են, որ արդահոսքը շատ է շատացել, գյուղը սկսվել է դատարկվել ու արագ նորից վերակառուցել են, արագ ստեղծել են գյուղին դպրոց, որպեսզի կանգ առնի մարդկանց դուրս գալ գյուղից։ Գուցե եվ ես սխալվում եմ, բայց ժամանակը ցույց կտա, որ իրոք, եթե դպրոցը փակ, յուրաքանչյուր գյուղ պահում է դպրոցը, եթե դպրոցը չեղավ, մի կրտոջախ չեղավ, չգիտեմ, ոչ մի լավ բանի չի տանում, ըստ ինձի, գոնե հիմնական դպրոցը կցանկանայինք մնա առաջինից 9-րդ դասարան։ Շատ ցավով իրոք նշում եմ այս հանգամանքը, որը ոչ ծնողներին, ոչ ուսուցչական աշխատակազմին, ճիշտ է, վատագույն ուսուցիչը իրավունք չունի խատարել այս երեխաների
ուսումնական process-ը, բայց դրա համար կա մեկ այլ, չէ՞, միջոց։ Ուրեմն նմանուսուցիչը թեգուս գյուղ պիտի չմտնի ու չխատարի այս երեխաների մանկությունը, ուսումնական process-ը, գյուղի դրոց փակվելով այդ հարցը չի լուծվի։ Ավելի լավ է, նա մանավանդ հիմա ծրագիր կա, ճանապարհի ծախս են տալիս ուսուցիչներին։ Շատ հանգիստ կարող են երթևեկել լավագույն ուսուցիչները գյուղական վայրերում դաստա, կամ չգիտեմ, ամեն մի լուծում կա, բայց ոչ դպրոց փակելով։ Սա կտանի շատ վատ բանի մեր գյուղերում, որտեղ երիտասարդներն են, իրենք էլ ասում են գյուղի դպրոցը փակվավ, հաստատ մեզ աղջիկ տվող չկա, այդպես է ծիծաղելով ասում են, դպրոց ունենք, չեն տալիս, ուր մնաց, որ դպրոց փակվի, հաստատ այստեղ ոչ մի աղջիկ չի գա հարս, ու երիտասարդների թեգուս ծիծաղելով են ասում, բայց ինչ-որ մի տեղ էլ կա ճշմարտություն ենց ասածի մեջ։